Բարև ձեզ, Արարատ մամուլի ակումբի հյուրերն են ազատամարտիկների դաշինքի վարչության անդամներ Գևորգ Տեր-Գևորգյանը եւ Արամ Ավետիսյանը, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Երեք ընդդիմությունը հանրահավաք էր կազմակերպել, ըստ ձեզ հաջողվեց հանրահավաքը։ Ճիշտ չեմ կարող հասկանալ ինչ նշանակում հաջողված հանրահավաք, կարծում եմ սա ընդդիմության հերթական շարքային հանրահավաքն էր։ Հերթական շարքային հարցադրումներով, այն հարցադրումներով, որոնք ընդդիմությունը պարբերաբար բարձրացնում է, եւ ասելիքի, նոր ասելիքի, այսպես զրո մակարդակ, իսկ այն ինչ որ հնում ասել են, նորից կրկնելը այդքան ծախսանել, այսպես ասած, այդքան մարդկանց չարչարել տնից հանել, կարծում եմ իմաստ չուներ։ Ասելիքը որն էր, այն ինչ հիմնականում ասվում է, ծեծված, հոգնած, որ փորձում են պատերազմը պարտության մեջ իշխանություններին մեղադրել, անշուշտ պարտվող երկրի իշխանությունը բնականաբար, հա, պատերազմի պարտության մեջ մեղավոր է, բայց եթե փորձենք դրա հիմքերը տեսնել, տեսնենք, որ այդ պարտության հիմքում հենց այն ուժերն են, որոնք այսօր այդ պարտության դեմ խոսում են, թե մանրամասների մասին գցել է դա։ Պարոն Տեր-Գևորգյանը պնդում էին, որ այս հանրահավաքը լինելու է իշխանափոխության մասին, իշխանությունը հեռացնելու մասին, ես դա ստացվեց կամ կստացվի ապագայում։ Դե եթե դատելու լինենք նրանով, ինչ որ երեք տեսանք, ինչ պատկեր որ երեք կար, սա շատ բարդ խնդիր է անդիմության համար, ու ես չեմ կարծում, որ մոտ ապագայում իրանք այս ճանապարհը կարող են հասնել իշխանափոխության։ Որն է պատճառը, որ մարդիկ իրենց կողքին չեն կանգնում։ Ой, պատճառները շատ բազմազան, բազմաթիվ, հա։ Ես կարծում եմ, մեր ընդդիմությունը, այսպես են, ինչպես են իշխանություն եղած տարիներին, այնպես էլ հիմա, մեր ժողովրդին չի ճանաչում, հա, ամբողջությամբ չի ճանաչում մեր ժողովրդի այդ նախ չեն հասկանում այդ ատելության չափը, այդպես էլ չեն ուզում հասկանալ, ինչ ատելություն կա իրենց իշխանություն նկատմամբ։ Երկրորդ, շատ կարճ հիշողություն ունեն, մոռանում են, որ այս իսկ այս ժողովրդի հիշողությունը այդքան կարճ չի, բավական լավ հիշողություն ունի ժողովուրդը։ Ես եթե կարելի է մի քիչ սենց հեռվից կամ, հա, ինչ ասում ընդդիմությունը, որևէ բան ասում է, առաջարկում է, չէ։ Հիմնական ասածը նայա, որ այս իշխանությունները այսօր ի վիճակի չեն արժանապատիվ նույնիսկ խաղաղություն բանանելու, հա, խաղաղություն գնալու, այ իրանք որ գան, խաղաղությունը արժանապատիվ խաղաղություն են հաստատել, և դրա հետ միասին այդ կարմիր գծերի այս խնդիրը, հա, լավ, հասկանալի է, մենք բոլորս էլ շատ ուզում ենք, մանավանդ մենք մեր տեսակով երեք պատերազմ ենք անցել, վերջին հաշվով հարյուրավոր ընկերներ ենք կորցրել այդ ընթացքում ճանապարհին, ու թող իրանք այնպես տպավորություն չլինի, որ իրանք մեզանից ավելի շատ են ուզում, հա, կամ ավելի շատ մտահոգված են Արցախի խնդիրներով։ Տպավորությունը այնպես է, որ ես ուզում եմ ասեմ, ախր այդ արժանապատիվ խաղաղության կամ արժանապատիվ իշխանության մասին խոսում են մարդիկ, կոնկրետ այդ այն մարդիկ, ովքեր այդ արժանապատիվ խաղաղության գաղափարը մերժեցին 97-98 թվականներին դեռևս, հա, ու ինչ արեցին այս մարդիկ, ըստ էության ամբողջ իրանց այդ 20 տարիների ընթացքում, հա, բանակցեցին իմ համոզմամբ, ուղղակի ես համոզված եմ դրանում, բանակցեցին պայմանավորված պատերազմով տարածքները հանձնելու շուրջ, սա իմ կարծիքն է, համոզմունքն է, ու այդ քաղաքականությունը դրանց, այդ այս մարդկանց, հա, բերեց, հասցրեց մեզ այս 44 օրյա այս պատերազմին ըստ էության, հա, ու այդ մարդիկ խոսում են արժանապատիվ խաղաղություն հաստատելու մասին կամ արժանապատիվ կեցվածքով հանդես գալու մասին, հա, ես չեմ հասկանում այս ամեն ինչ։ Պատերազմի միջոցով հողերը հանձնելուն դեռ կանդրադառնանք, շարունակելով Գևորգ Տեր-Գևորգյանի խոսքը խաղաղության վերաբերյալ, իրենք նշում են, որ պատերազմի այլընտրանքը Թուրքիա հետ համագործակցելը չէ, ինչ կասեք սրա մասին։
Պատերազմի այլ ընտրանքը իրենց դրամապանությամբ պատերազմն է, բայց պատերազմը որտեղ իրենք են պարտվել։ Այսինքն պատերազմի այլ ընտրանք այս պահին կա։ Դա բանակցությունների ճանապարհով, ինչպես բազմիցս հայտարարվել է, Մինսկի խմբի ուրեմն համանախագահության հովանուներով բանակցությունների ճանապարհով հասնել խաղաղության, արժանապատիվ խաղաղություն, թե չէ, դա կերևա հետո բանակցությունների արդյունքում, բայց այն ինչ որ իրանք անում են, օրինակ այսօր Բրյուսելում մեկնակող բանակցություններից առաջ, ես կարծում եմ, դա ուղղակի դաշույն է Հայաստանի պետության թիկունքին խփած։ Թեև ինչ որ առումով գուցե նաև սա դերական բան ունի, որովհետև այնուամենայնիվ արևմուտքում, որտեղ ժողովրդավարությունը լուրջ նշանակություն ունի և մեծ հարգանքի արժանանում, այդտեղ հասկանում են, որ այստեղ բազմակարծություն կա, այստեղ մարդիկ ազատ են իրենց ասելիքը ասելու, մինչդեռ նրանք, ովքեր այսօր այդ ասելիքն ասում են, մահակներով էին դիմավորում ցանկացած այլակարծություն իրենց իշխանության տարիներում։ Պարոն Ավետիսյան, դուք խոսեցիք պայմանավորվածությունների միջոցով խաղաղության հասնելու մասին։ Տեսեք, Գեղամ Մանուկյանը հարցազրույցի ժամանակ նշել է, որ իրենք Շուշին և Հադրութը վերադարձնելու են, սակայն չի նշել ինչ տարբերակով, չի խոսվել դիվանագիտական միջոցներով կամ պատերազմի, չէ՞ կարծում դա այսօր հնարավոր է։ Դե, Գեղամ Մանուկյանը և իր կուսակցությունը խոսքով ոչ միայն Շուշին և Հադրութը, այլև Ղարսը, Սասունն ու Արդահանն են հետ բերում, ես չասեմ, որ Ստամբուլը Արյանցով են սարքում, բայց պատերազմը այլ տրամաբանություն ունի և խոսքերով այսօր հաղթելը, գուցե պես ամբողջի մեջ շահեկան է, բայց խոսքերով ոչ մի տեղ, և Գեղամ Մանուկյանի կուսակցությունը և այն ուժը, որ հիմա որի հետ կոալիցիայի մեջ այսօր Գեղամ Մանուկյանի կուսակցությունը, այդ ուժը ամեն ինչ արել է, որպեսզի այս պատերազմը լինի և մենք այս պատերազմը պարտվենք, այնպես որ բարերով չի լինի։ Ավելացնելու ինչ-որ բան ունենք։ Իհարկե, ուրեմն ես ուզում եմ հարցով այսպես բան անեմ, հա, դիմելով այդ Գեղամ Մանուկյանին և իր գործընկերներին, լավ, այդ խաղություն չենք ուզում, Հադրութ ենք ուզում, Շուշի ենք ուզում, մենք էլ ենք ուզում, հա, եթե այդ ճանապարհով, բանակցությունների ճանապարհով խնդիրը չի լուծվում, մնում է պատերազմի ճանապարհը, ուժով այդ խնդիրը լուծելը, ճիշտ է։ Ես ուզում եմ հարց տամ, իրանք ընդհանրապես ասենք այդ առաջարկելուց, փաստորեն իրանք դա են առաջարկում, հա, եթե սա առաջարկում են, իրանք հետևանքների մասին են ժողովրդին բացատրում են, ասում են, չեն ասում, չէ, իսկ հետևանքները բավական մենք գիտենք, չէ, ինչ ծանր են, ինչ հետևանք, մանավանդ այսօր այս վիճակում բավական լուրջ հետևանքներ են, պատրաստա մեր ժողովուրդը նորից զոհեր տալու, նորից սով կամ չգիտեմ, սով չասեմ, մի քիչ ծայրը, ես նրանով չեմ ուզում ասենք վախացնեմ կամ չգիտեմ այդ բան անեմ, հա, դա չի, բայց ռեալ իրականությունը դա է, պատերազմը ենթադրում է մութ, ցուրտ եւ այլն, հա, մենք մի անգամ դա տեսել ենք, հաղթել ենք իհարկե, անունը դրել ենք մութի ցրտի տարիներ, բայց մենք գիտակցաբար ենք, չէ, դա, այսինքն այդ բաները մենք տարել ենք, այս դժվարությունները տարել ենք, հասկանալով նպատակ ենք ունեցել, այսօր կա այսօր հանուն ինչի ասենք, հասկանալի լինի, չէ, ես ամեն ինչ, իրանք դա չեն ասում, չեն բացատրում, հանուն շուշի և հադրութի, այո, մենք էլ եմ ասում, մենք պատրաստենք այդ միջոցով, այդ զոհողությունների գնով գնալու դրան, կամ մեր ժողովուրդը պատրաստ է նորից անցնելու դրա միջով, այս հարցի պատասխանը իրանք չունեն ու չեն կարողանում։ Պարոն Տեր-Գևորգյան, Սերժ Սարգսյանը լրագրողների դիտարկմանը, որ շրջանառվում են խոսակցություններ, թե ինքը բանակցել է հանձնելու համար, արձանագրել է, որ ասողը ղալատ է անում, երբեք չեմ բանակցել հանձնելու համար, մեջբերման ավարտ։ Սակայն պատերազմից անմիջապես հետո իր տված հարցազրույցում նա պնդում էր, որ երբեք չի եղել ոչ մի թիզական արձակ, այս երկու խոսքերը չեն հակասում իրար։ Այդ երևի մենք այն ժամանակ մերժեցինք, հա, բանի արժանապատիվ այդ խաղաղության գաղափարը։ Նա նշում է, որ Աղդամը, երբեք չի ասել, որ Աղդամը մեր հայրենիք։ Հա, լավ, բա այս 20 տարի ինչի շուրջ են բանակցել,
Ha? Et inchi shurj en banaktsel. Menk yes noris piti karknem. Irank asteyutyan banaktsel en paterazm paymanavorvats paterazmi michotsov taraskneres echel. Այսինքն իրանք պատրաստ չեն եղել, լավ, սենց ասեմ, տղամարդավարի, այսպես այդ խնդիրը սենց բանանելու, հա, մինչև եթե համոզված են եղել դրա ճշմարտության մեջ, այսինքն դա է ճիշտ լուծումը, ինչի մինչև վերջ չէին անում, ճիշտ անում, հա, մեզ չտանեին այս պատերազմը։ Պարոն Ավետիսյան, ավելացնելու, թերևս մի նախադասություն Սերժ Սարգսյանը պարզապես ստում է, որովհետև եթե այս երեք թե առաջորդ երեք կարծեմ հա հայտարարում էր, որ ինքը երբեք չի բանակցել հանձնելու, այլ ստանալու համար է բանակցել, հա սրանից մի քանի տարի առաջ կարծում եմ բոլորս տեսել ենք, հիմա էլ համացանցում հնարավորություն կա տեսնել, Սերժ Սարգսյանը բացահայտ ռուսական հեռուստաալիքներին մեկին տրված հարցազրույցում հայտարարում էր, որ մենք պատրաստ ենք 7 շրջանները հանձնել, դե եթե Սերժ Սարգսյանը պատրաստ էր 7 շրջանները հանձնել նույնիսկ առանց բանակցությունների, ուրեմն դա առավել մեծ հայտարարություն է իր համար։ Պարոն Ավետիսյան, Սերժ Սարգսյանը նաև նշել է, որ այսօր խոսել աթոռակռվի մասին, որ նախկիններ աթոռ են ուզում առավել քան ծիծաղելի է, նա ավելացրել է, որ այսօր եթե վարչապետի աթոռը փողոցում գցած լինի, ոչ ոք չի վերցնի, համաձայն եք արդյոք այն պնդման հետ, որ ոչ ոք չի ցանկանում իշխանություն։ Վարչապետի աթոռը փողոցում գցած չի, և իրենք ամեն ինչ արեցին, այդ թվում նաև փորձում էին մարդասպանության գնալ, կառավարական շենքեր գրավելու միջոցով այդ աթոռը վերցնել, եթե փողոցում գցած լիներ, երևի կվերցնեին առանց այդ բաների։ Այսօր այսպես կոչված ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմության մասին է խոսքը, զբաղված է բացառապես այդ աթոռը փնտրելով, այդ աթոռին տենչալով, այնպես որ պարզ դեմագոգիա է, ինչ որ Սերժ Սարգսյանը ասել։ Շարունակելով խոսակցությունը, Արուշ Արուշանյանը նշել է, թե պայքարը կշարունակվի մինչև իր տրամաբանական ավարտը, եթե իրենք չեն ցանկանում իշխանություն, ապա որն է այդ։ Դե ստեղծյալ պետք է շարունակեմ Մարամի ասածը, ուզում եմ հասկանամ, որն է այդ տրամաբանական ավարտը, անհասկանալի դրա ձևակերպումը, սահմանումը տալիս են, չկա, չէ, նման բան, այսինքն փաստ է նա, որ այդ մարդկանց միակ նպատակը իշխանության գալն է, ու հիմնական նպատակը իրանց, նորից նույն բանը պիտի կրկնենք, իրանց այդ 20 տարվա թալանը ապահովագրելը և պաջից խուսափելը, սա է նպատակը հիմնական, ու իրանք անզուսպ տենչում են այդ աթոռ։ Ես ուզում եմ ուղղակի ավելացնել, որ նայեք, երեկ Իշխան Սաղաթելյանը հայտարարում էր դիմադրական շարժում ստեղծելու, այդ շարժումը ակտիվացնելու մասին, թե ոնց են դաշնակները ստեղծում դիմադրական շարժում և թե ում դեմ ահողված այդ դիմադրական շարժում, մենք տեսել ենք շատ բազմաթիվ անգամներ, 90-ականներին, երբ որ մենք Ղարաբաղում էինք և Ղարաբաղում արյունալի մարտեր էին, դաշնակները դիմադրական շարժում ստեղծել են Երևանի փողոցներում և պահանջում էին այդ պատերազմը վարող իշխանության հրաժարականը։ Իհարկե ճշմարտության արժեք չվերանչելու համար պետք է ասեմ, որ հարյուրավոր շարքային դաշնակցական տղեր իսկապես կռվում էին, հերոսաբար կռվում էին և մեր համար պատիվ էր իրենց այդ նույն խրամատում լինելը։ Այս պատերազմի ժամանակ նույն բանը տեղի էր ունենում այս պատերազմի ժամանակ։ Պատերազմը դեռ չէր ավարտվել, այսպես կոչված խաղաղության պայմանագիրը դեռ չէր կնքվել, չէ, բայց դաշնակները Հայաստանում էլի դիմադրական շարժում էին ստեղծել, էլի դիմադրում էին ոչ թե այնտեղ Ղարաբաղում թշնամուն, այլ այստեղ Հայաստանում իշխանություններին, դե արդեն ենթադրություն կարելի անել, թե որքանով ոչինչ չարժի են աթոռը, որի մասին իրենք խոսում։ Կարող ենք արձանագրել, որ դասեր չեն քաղում պատմությունից։ Այ, այդ ամենացավետ բան, այո, փաստը նա է, որ մենք իսկապես պատմությունից դասեր չեն քաղում։ Նմանավանդ հարյուրից ավելի տարի տարվա գոյություններով կուսակցությունը, որ դասեր չի քաղում, սա արդեն ծերունական զառամարտի նշաններ։ Պարոն Ավետիսյան, պատիվ ունեմ Դաշինքի պատգամավոր Տիգրան Աբրահամյանը նշում է, որ Գեղարքունիքը, Վայզձորը, Սյունիքը և Երասխի բնակավայրերը վտանգի տակ են, արդյոք կիսում եք այս կարծիքը։ Երևի այդտեղ պատիվ ունեմի
պատգամավորի հետ համաձայնվեմ, այո վտանգիտական, այսօր վտանգիտական նաև Երևանը, մենք պետք է ստապ այս հարցին նայենք, բայց երբ որ Երասխը, Սյունիքը, Գեղարքունիքը վտանգիտակ են, դրա այդ վտանգի դեմ նառնելու լավագույն ճանապարհը փողոցներում գոռալը չի։ Ես կարծում եմ, որ այս հարցում իշխանությունները շատ լուրջ ասելիք անելիք ունեն, այո, իմ խորին համոզմամբ այսօր վաղվա պատերազմը, եթե այդպիսին լինելու է, դա տեխնոլոգիական պատերազմ է, եւ իշխանությունները պետք է շատ արագ, ինտենսիվ կերպով վերազինեն բանակը, եւ իմ կարծիքով մենք նույնիսկ պետք է, չգիտեմ, այդ բիզնեսի զարգացման ծրագրեր, նույնիսկ սոցիալական ոլորտի ծրագրեր, նույնիսկ առողջապահության ոլորտի ծրագրերի շատ-շատ մասը պետք է կարճատվի եւ այդ ամեն ինչը ուղի բանակին։ Այո, եւ մենք պետք է այդ ամեն ինչ մեր հայրենիքը պաշտպանենք, բայց էլի եմ կրկնում, ոչ թե բարերով, այլ բանակը ամրացնելով։ Հանրահավաքը միջոց չէ, իսկ դուք ինչպես եք տեսնում, ո՞ն է միջոցը։ Միանշանակ համաձայն եմ, միակ միջոցը այսօր, գիտեք, բան անելը, հանրահավականել ու անունը դնել, որ սա Արցախի հիմնականում, Արցախի այս հետ կապված բանակցությունների մասով բանը, ես դա չեմ հասկանում, հետո անընդհատ շեշտել, որ Արցախը բանի Հայաստանի երաշխիքը, ես կարծում եմ, որ հակառակը, այսօր մենք պարտավոր ենք Հայաստանը ուժեղացնելու տնտեսապես, բանակը մանավանդ ուժեղացնելու, այդա կլինի Արցախի գոյատևման երաշխիք։ Ես կարծում եմ, ամեն ինչ պիտի արվի այս նպատակներին ծառայելու համար, բայց մենք տեսնում ենք հակառակ պատկերը, այսինքն ստեղության ընդդիմությունը, մեր ընդդիմությունը լրիվ հակառակն է անում, հա, փոխանակ լծվելու այդ խնդիրները լուծելուն, ես չգիտեմ, մինչև այսօր ընդդիմություն այդ անվտանգային կամ բանակի ուժեղացման հետ կապված որևէ առողջ, որևէ այսպես բան ծրագիր ներկայացրել է մեր հանրությանը, չգիտեմ, չեմ հանդիպել։ Դուք հանդիպել եք ոչ միայն ներխորհրդանական ուժեր, արդյոք ընդդիմության ինչ-որ կուսակցություններ, ծրագրեր առաջարկում են հստակ։ Պահանջներ մենք շատ ենք տեսնում, իսկ ծրագրեր։ Այսօրվա ընդդիմությունը պահանջների ընդդիմություն։ Հենց մեկը Գեղան Մանուկյանի հետ հարցազրույցի վերջին, Պետրոսի մոտ, հստակ խոսում էր այդ մասը։ Մենք Շուշին բերելու ենք, վերադարձնելու ենք, Խադրութը վերադարձնելու ենք, թե ինչպես ենք վերադարձնելու, ոչ չի ասում։ Ես չեմ կարծում, թե Հայաստանում, աշխարհում, ինչի Հայաստանում, կամ մի հայ, որ դրա մասին չի երազում, և որ դա չի ուզում, և նույնիսկ չի մտածում, թե ինչպես դա կարելի է անել, բայց ուղղակի հայտարարություններով հարցի չես լուծում։ 5165 շարժումը պահանջում է, որպեսզի Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը, հայտարարում եմ, որ այդ պահանջը փրկության պահանջ է, ինչ կասեք դուք։ Ես կարծում եմ, որ այս հարցում էլ մենք էլի պոպուլիզմի դաշտ ենք մտնում, ամենայն հարգանքով այդ մարդկանց նկատմամբ, հա, նայեք, նորից պիտի գամ, ես ոնց խոսում եմ, գալիս եմ դեռ, մենք հայտարարություններով ապրող մարդիկ ենք դարձել։ Եթե նույնիսկ մի պահ պատկերացնենք, որ Հայաստանը հայտարարում է, որ Արցախը Հայաստանի մաս է, կամ ճանաչում է Արցախի անկախությունը, ի՞նչ է տեղի ունենում։ Լավագույն դեպքում դա ուղղակի արհամարական ժպիտ առաջացնում միջազգային հանրության մոտ, որովհետև դա որևէ նշանակություն ունեցող փաստաթուղթ չի լինելու։ Վատագույն դեպքում դա էսկալացիա, նոր էսկալացիայի և նոր պատերազմի վտանգ է հրահրում։ Հա, տենց մենք կարող ենք նաև հայտարել, որ ասենք այդ 5165-ը, եթե չեմ սխալվում, Արարատ լեռան մետրաժն է, չէ՞, կարենք հայտարենք, որ ասենք Արարատ լեռը այլևս Թուրքիայի տարածքում չի, այլ Արարատի մարզում է գտնվում, կարենք հայտարենք։ Ես ավելացնեմ, էլի նորից հարց պիտի տամ, էլի հարց ուղեմ, լավ, եթե նույնիսկ այդ վտանգները, այդ հավանական այդ հետևանքները թողնենք մի կողմ, հա, մենք այսօր ինչ սահմաններով ենք ճանաչելու Արցախի, այո, Արցախը, ինչ սահմաններով, որ սահմաններով, Հադրութ Շուշին մեջն ենք ճանաչելու, թե առանց դրա ենք ճանաչելու, հա, Գրավյալ տար կամ Շահումյանի շրջանը, Գետաշենը մեջն ենք ճանաչելու իրա, թե առանց դրանց, անհասկանալի է,
Arat mamuli acum bihurerne în azata martikneri da și închivarcean antam nergevor, tergevor, chene, ev, aram avetisia, nașna, calciun, stăciun.